Ողջույն սիրելի հայրենակիցներ, ձեր ցավը տանելի է։ Մի քանի շաբաթ առաջ ես ամբյոնից ես ելույթ ունեցա եւ ասեցի, որ Տավուշում ստեղծված իրավիճակով պայմանավորված շատ կարևոր է, որ մեր ժողովուրդը սատար կանգնի Տավուշին, եւ այսօր հոգիս փառավորվել է եւ շատ ուրախացել են, որ մեր ազգս Տավուշի կողքին է, իր ժողովրդի կողքին է, իր հարթակ պահանջի կողքին է, ապրեք ձեր ցավը տանեմ ես։ Սրբազան հոր խոսքերից հետո շատ դժվար է խոսել, բայց մի քանի բառով շատ ձեզ չեմ ձանձրացնի, մի քանի բառով ասեմ իրավիճակի մասին եւ մեր անցած ճանապարհի մասին։ Ինչպես գիտեք, երկար ժամանակ Սրբազան հոր գլխավորությամբ մենք այս խնդիրները բարձրացրել ենք եւ իշխանություններին ասել ենք, որ նման քայլի չփորձի գնալ, սա ճակատագրական է լինելու իր համար, եւ որևիցե մեկը իրավունք չունի Տավուշի յուղերը մաս-մաս անելու, կտոր-կտոր անելու ու ասելու, որ գիտեք ինչ կա, ծառեր կտնկեք եւ ձեր անվտանգությունը կապահովվի։ Աշխարհում չլսված անվտանգային մեթոդա, ծառեր տնկում, անվտանգ ես լինում։ Իմ մոտ կա մոտ 50-100 վկայական, Կիրացի բնակիչներից հորդորել են, ասել են, հիմա էլ իմ մոտ այդ վկայականները։ Այդ որ ասում են, ոչ մի միլիմետր չեմ տալիս, գյուղը քիչ չի կիսում է իր գումասի, մարդկանց էլ հորդորում է ծարտնգեն։ Ժողովուրդ ջան, Տավուշը ձեր աչքի առաջ պայքարեց, մաքարեց, կռվեց, Սրբազան հոր առաջնորդությամբ մենք Տավուշը հանուն հայրենիքի շարժումը նախաձեռնեցինք եւ երկար ճանապարհ անցանք։ Այդ ճանապարհը եւ ուրախալի էր եւ հուզմունքով լի էր։ Այդ ճանապարհին մեր հայրենակիցները ցույց էին տալի, ինչքան արժանապատիվ են իրանք, ինչքան շատ են սիրում իրենց հայրենիքը, ինչքան լավ ժողովուրդ ունենք մենք, ձեր ցավը տանեմ ես, հարարատ ես, ապրեք որդուք կա։ Մարդիկ իրենց տներից աղուհացով, ջրով, փակատոններով, ամենակարևորը հույսով ու հավատով, ոնց էին փարվում Սրբազանին, այդ աչքերը ես կյանքում չեմ մոռանա, հույսի աչքերը, լույսի աչքերը, տառապանքի աչքերը եւ հավատքի աչքերը։ Ապրեք ժողովուրդ ջան, դուք հիմա ապա ցուցեցիք, որ հայ ժողովուրդը արժանապատվություն ունի, նամուս ունի ու իրան հասնող էլ չկա, ու ինքը տեր է իր հողու ջրին, ու ոչ մեկին, ոչ մի բան զիջելու չունենք։ Ես տեսնում եմ առաջին շարքերում իմ Կիրացի քույրերն ու եղբայրներն են կանգնած, խնդրում եմ ծափահարեք մեր հերոսական Կիրացի ժողովրդին։ Այս շարքերում կանգնած հերոսների հերոս ժառանգներն են, 90-ական թվականներին իրենց հայրենն են թուրքին ջան տվել ու ասել, որ հայը ծնկող չի, հայը ծնկացնող է, ու այսօր Կիրացի ժողովուրդը, Բաղանիսի ժողովուրդը, Ոսկեպանի ժողովուրդը ապացուցեցին, որ իրենք իրենց հայրենիքի տերն են, մեր ժողովուրդը ապացուցեց, որ ինքն էլ այդ հողի ու ջրի տերն է։ Հիմա սիրելի ժողովուրդ ջան, այս ճանապարհը, որ մենք անցել ենք, Կարկուտ, Անձրև եւ Երևանում պայծառ արել, հիմա այս ճանապարհը դժվար անցել ենք, շաբաթներով քայլել ենք, չենք քնել, բայց չենք էլ հոգնել։ Ես խնդրում եմ ձեզ, աղաչում եմ ձեզ, չհոգնել պայքարից, պայքարել հանուն հայրենիքի, հանուն հողերի, հանուն ներապատկայի։ Պետք լինի մի քանի գիշերել չենք քնի, մի քանի գիշերել Անձրևի տակ կլնենք,
կարկուտի տակ կլինենք, բայց մեր հայրենիքը չենք թողի, չենք թողի Դիշնամուր, ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ, այս հենց ոնց որ սկսել եք, նենց էլ շարունակում եք ու բոլոր ախտանակները մեզնա լինելու, ապրեք,